Տաղավարում հյուրընկալել եմ Սարգիս Բարխուդարյանի, որը Սալմաստ ժառանգական միության նախագահն է։ Իր կողքին անմիջապես նստած է Էդիկ Հայրապետյանը, փոխնախագահը նույն միության։ Եվ խորհրդատու անդամներից Մկրտիչ Բաբայանը այստեղ են, եւ մենք ուզում ենք խոսել գալիք կազմակերպված խնջույք հոկտեմբերի 30-ին, ճաշից հետո ժամը 4:30 րոպե, Սիզեր բանկետ հալի մեջ է լինելու Ֆուտել բուլվարդում գտնվող մեկ հավաք, որ այս հավաքի նպատակ ունի, այս հավաքը նպատակ ունի, գումար պիտի հավաքվի մի մեծ աշխատանք կատարելու։ Դուք հաճախ ամեն օր ես խոսեն եմ հայտարարությունը այս միությանը, որ եթե մեր ինժեներ կարող էր ցուցադրեն հայտարարությունը, եւ տեսնում եք, ահա այդտեղ լինելու է խնջույք, լինելու է այսպես արվեստագետներ, հեռախոսահամարը գրված է էկրանի վրա, կարող եք տեսնել, որ զանգահարեք, եթե դուք ուզում եք մասնակցեք այս խնջույքին։ Եվ այդտեղ մեծանուն Սալմաստեցի ազգային պատմավիպասան Ռաֆի մեծարանքի երեկո է լինելու նաև։ Եվ հիմա ուրիշ նպատակ էլ կա, որ մենք հիմա կանդրադառնանք անդամներին, երբ տեսնենք ինչպես է։ Երբ է հիմք դրվել այս միությանը։ Ուրեմն 1995-ին իմ եղբոր Օնիկ Հայրապետյանի մտահղացումն է եղել, հավաքվելով մի խումբ սալմաստեցիների, կազմակերպեցինք, ես էլ առաջորդվանից այդտեղ էի, և պարոն Սարգիս Բարխուդարյանն էր փոխնախագահն էր, և եղբայրս էր նախագահն էր, սկսեցինք այս աշխատանքը տանել, այդ ժամանակ կոչվում էր Սալմաստ մշակութային միություն, բայց հետոները փոխեցինք, անուն տվեցինք ժառանգական միություն, որովհետև իսկապես ժառանգություն ունեինք պահպանելու Սալմաստի ժառանգությունը։ Հիմա կբացատրվի ինչ ժառանգություն է։ Նախան անցնել այդ, ես պիտի նաև ավելացնեի, որ պարոն Սարգիս Բարխուդարյանը նախագահն է եղել հայ ինժեներների և գիտնականների միությանը, և կարկառուն անդամներից մեկն է, որ իր այդ աշխատանքի հետևանքով մինչև այսօր գոյատևում է և հիմնադիր անդամներից եղել։ Լավ, հիմա շարունակենք, այսպես տեսնում են, դուք ուզում եք մի աշխատանք անեք այս Սալմաստին վերաբերյալ։ Հիմա ես այստեղ հայտարարության մեջ տեսա, որ UCLA-ի նարեկացի այդ բաժինը, ուրեմն ուզում է մի աշխատանք կատարի Սալմաստի ուսումնասիրության մասին, չէ՞, ուսումնասիրել Սալմաստի։ Այո, ուրեմն UCLA-ի համալսարանի հայագիտական ամբիոնի պատասխանատուն Փիթեր Քաուին, այո, պրոֆեսոր Փիթեր Քաուին, որը մեզ հետ միշտ հայերեն է խոսում, երբեք անգլերեն չի խոսում։ Ես ժողովրդի հետ իրեն հանդիպում, անգլերեն է խոսում, չէ, անգլերեն են իրեն հետ խոսում, մտածելով, որ ամերիկացի, բայց ինքը հայերեն է միշտ պատասխանում։ Ինչևից է, և Միլանի համալսարանը ու Քեմբրիջի համալսարանը հետաքրքրված են Սալմաստով, ուզում են սալմաստոլոժի դասավանդեն, ուստի մեր աջակցությունը, իրենց աջակցությունը միասին ձեր ձեռքի տրված, ուզում ենք այս մեծ նպատակը իրագործենք, և դրա համար մենք ծրագիր ունեցանք օգոստոս 7-ին Լարա Աթոյանես տանը, բավականի հաջող էր դա, և դրանից հետո հոկտեմբեր 30-ին է լինելու, որ ինչպես ասեցիք, և ժողովրդից ցանկանում ենք, խնդրում ենք, պիտի խնդրեմ, մանավանդ Սալմաստացիները, բոլորին, մեր դուրը բաց է բոլորի համար, գան այդ խնջույքի նմայանը մասնակցեն, և իրանք հյուրասիրվեն, հաճույքը տանեն, ու մեզ էլ օգնեն, որպեսզի մենք կարողանանք այդ Սալմաստի մեր ծրագիրը մի տեղ հասացնենք, որը դասավանդվելու է Սալմաստի մասին, Սալմաստը Տիգրամեծի ժամանակ հին Հայաստան է եղել, ծովից ծով մաս է կազմել, ուստի հիմա
այդ տեղեկությունները հավաքելու համար մենք կարիք ունենք ինչ որ դրամի, արդեն առաջի պրոֆեսորին ուղարկել ենք Միլան, որ հոկտեմբեր 4-ին գնաց, որպեսի այդ տեղեկությունները աշխատանքները կատարելու, որ հոկտեմբեր արդեն 30-ին արդյունքը մեզ կցուցադրի։ Այո, եւ կզեկուցի այս հանդեսի ժամանակ։ Լավ, հիմա մենք ասացինք ամենակարկառուն դեմքեր շատ են եղել երևի Ռաֆին դինելով ամենակարկառուն դեմքը սալմաստեցի, իհարկե դուք էլ բոլորը կարկառուն անձն եք սալմաստի, բայց եւ այնպես Ռաֆի մասին, Ռաֆին ո՞ր գյուղում էր ծնվել։ Խնդրեմ, դու ավելի սիրով, նախ բարև ձեզ սիրելի այնակիցներ, ասեմ պարոն Վրեժ, որ Ռաֆին ծնվել է Ադրբատականի շրջանի Բայաջուկ գյուղում եւ իր հանրաճանաչ պատմա վիպասան գործերը բոլորը գիտեն, Ռաֆիի ճանաչված, որ հիմքն է դրել հայրենասիրության, իր յուրականչուր վեպերը կարդալիս, իր մեջ կա հայրենասիրությունը, պահպանել հայրենիք հայրենասիրությունը։ Եվ մենք տեսանք հրետե էկրանի վրա Բայաջուկ գյուղից եկեղեցի, որ փլված է։ Բայաջուկ գյուղի եկեղեցին է, այ մեր հիմա պարոն, մեր հարգարժան ինժիները, մեր նախագահան կասի, թե նպատակը մեր ինչն է, այ եկեղեցին որ ճիշտ վեզի քեսենցտեղ ասենք, մեր նպատակը ասելի այնակիցներ նա է, որ այս երեկոյից հավաքված գումարը, որ թե ձեզանից գումար ենք ուզում, այ ձեր ներկայությունն ենք մենք խնդրում, որ ներկա լինեք, ընդհանրապես 75 դոլար է տոմսը, կուտեք, կխմեք, կվայելեք մեր լավ արվեստագետներին, Արմեն Հովանիսյան, Նունե Ավետիսյան, Գևորգ Չակմանյան, Հիաս Քանչ, բոլորն էլ վաստակած շատ արվեստագետներ են, եւ այդ ընթացքում դուք կտեսնեք մեր Անուշ Պարախումբը, այո, ասեմ ձեզ, իր խմբով բնիկ սալմասիների պարը արվեստը ներկայացնել է այդ երեկո այդ պարախումբը։ Անակնկալներ վստահ եմ կլինեն սիրելի հայնակիցներ, ես շատ մի քիչ խոսեցի, բայց հետո կանդրադառնանք, թող մենք անցնենք առաջ, հա, մենք կանցնենք առաջ, եւ ես ուզում եմ հիմա ձեզ նկարներ ցույց տալ, ինչ որ պարոն Սարգսիս Բարխուդարյանը բերել է մեզ, որ խնդրեմ գիրք եք բերել ձեզ, այդ սա ինչի մասին այս գիրքը։ Այս գիրքը 1978 թվականին տպվել է Իտալիայում պարսկական կառավարության եւ Միլանո Պոլիտեխնիկի եւ Հայաստանի մասնագետների, architecture-ի գիտնական մասնագետների միջոցով, եւ եթե նայեք մեջը, Սալմաստի եկեղեցիներն են հիմա տեսնում եք, որ գոթողներից մեկը տեսնում եք այդտեղ Սալմաստում, ուրեմն այս գիրքի մեջ է, որ ասաց պարոն Բարխուդարյանը, որ այս գոթողներն են, որ Սալմաստում է, եւ Իտալիա, Պարսկաստան, Հայաստան միասնական այս գիրք պատրաստեն։ Եվ այս աշտարակը ասում է, որ սա առաջի անգամն է եղել, որ այսպես աշտարակ են սարքել մարտարարածը ուրարտուի ժամանակից, որ այսպես կեսակլոր առաջ ունի, որ մեջից կարողանան թե աջ կողմը տեսնել, թե ձախ կողմը, ոչ թե միայն դիմացից տեսնել։ Եվ սա պարտանալի է Սալմաստիների համար, որ դեռ գոյություն ունի սա։ Սա դեռ գոյություն ունի։ Հիմա պետք է մենք այս դրամները, որ հավաքում ենք, ուզում ենք, որ գնանք սա ուսումնասիրենք եւ դոկումենտ անենք եւ համակարգչով դրա 3 dimensional-ը սարքենք, որ երեխաները, ուսանողները, գիտնականները ապագայում կարողանան սա տեսնել, որովհետեւ օրեցօր փլում է եւ տարիներից հետո ոչինչ չի մնա։ Տարեց տարի ավել վատ վիճակում է։ Դուք լսում եք պարոն Սարգսիս Բարխուդարյանին եւ խոսում ենք այս փլատակների մասին, ինչ որ գոյություն է ունեցել Ուրարտուի ժամանակից, ինչպես լսացիք Սալմաստ գավառում։ Չէ՞։ Հիմա լավ, մենք անցնենք առաջ ու սա ուրեմն սա կարևոր գաղափար է, որ երեկտի ուզում եք պատրաստեն, որպեսզի այս աշխատանքը կարողանան պահեն այս գոթողները ապագա սերունդների համար։ Ես հիմա այո, խնդրեմ, որ
սա որ այս գործը որ արել են, այս նկարները որ վերցել են 1970 թվականներին էլ է, արդեն հիմա երևի 1/4-ը, 1/3-ը գոյություն չունեն։ Ավել վատ վիճակում կգտնենք հիմա, սա ուզենանք անպայման պահպանել, հին Հայաստան է, և ուզում ենք մենք Հայաստանը պահպանենք Սարմաստի միջոցով։ Այսինքն բավական հիշատակներ կան այնտեղ, չէ՞։ Մոնումենտներ կան, այո։ Ես ուզում եմ ուրեմն նորից կրկնել, որ տեղի ունենալու մեկ խնջույք հավաք Կիրակի հոկտեմբերի 30-ին, երեկոյան ժամը 4:30 րոպե Caesar Banquet Hall-ի մեջ, տեսնում եք այստեղ ֆլայերը էկրանի վրա, տեսնում եք հեռախոս համար է գրված, այս թրուցիկի վրա հեռախոս համար է գրված, որ դուք կարող եք զանգարեք, ձեր տեղերը ապահովեք, ուրեմն դուք կարող եք լսելու արվեստագետներին մի կարճ ներկայացում է լինելու Սալմաստի մասին, Ռաֆիի մասին, և այդպես տեսնում եք պարախումբ է լինելու, երգիչներ են լինելու, ուրիշ արտասանություններ տեղի ունենալու արվեստագետների, մասնագետների միջոցով, բոլորը հրավիրված եք, կարող եք ձեր տեղերը ապահովել հեռախոսի համար, տեսնում եք այդտեղ։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ նաև Սալմաստը տվել է ֆիդայիներ, չէ՞, այսպես հիմա կարող են նկարներով տեսնեն մարդիկ, որ Սալմաստը եղել է։ Անշուշտ Սալմաստը ազգային ինքնապաշտպանության գործում Սալմաստի դերը մեծ է եղել, այնտեղ կարող եմ ասել առաջի հաղթանակը հայերը տոնել են հենց Խանասորի արշավի ժամանակ, որով կարող ենք հպարտանալ 1897 թվականին հուլիս ամսի 25-ին, և խմբերը, ֆիդայական խմբերը Սալմաստից պատրաստվեցին Նիկոլ Դումանի ղեկավարությամբ, իհարկե շատ ֆիդայներով Մազիկ ցեղին վերացրեցին։ Բացի այդ էլ Սալմաստը ոչ թե ունեցել ենք, Սալմաստը ունեցել է զինագործարան, այ խնդրեմ այդ նկարը ցույց տամ, որ Կալասար գյուղում է գտնվել այդ զինագործարանը, որ մեծ օգնություն է, ահա սա է, որ զենք են արտադրել և ինքնուրույն պատրաստել են զենքը, օգնել են, ուղարկել են մուշ Սասուն հայերին այդ կոտորածից փրկելու համար ինքնապաշտպանական կռիվների ժամանակ։ Ինչ էի ուզում ասեի, Սալմաստը շատ մեծ-մեծ մարդիկ է տվել, Ռաֆին արդեն բոլորս գիտենք, հանրաճանաչ, Պարուր Սևակը մեր նորից Սալմաստի է, կարող ենք հպարտանալ ասել, շատ անվանի մարդիկ, մեր Նունե Ավետիսյանը, Վաղարշակ Սահակյանը, մեր հարգարժան պարոն Սարգիս Բարխուդարյանը, տաղանդավոր բազմավաստակ, գիտնական ինժիներ, և կարծում եմ, որ դեր իր գիտելիքները կներդնի հայրենիքը բարգավաճելու գործում։ Անշուշտ մենք այդ գործը կձեռնարկենք։ Շատ լավ։ Հիմա մենք պիտի դաթար վերցնենք, դաթարից հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Բարեկամներ, վերադարձանք, տաղավարում հյուրընկալել եմ Սարգիս Բարխուդարյանին, Էդիկ Հայրապետյանին, Մկրտիշ Բաբայանին, որը եկել են Սալմաստ ժառանգական միության կողմից ներկայացնելու այն հանդեսը, որտեղի ունենալու Կիրակի հոկտեմբերի 30-ին, կեսօրից հետո 4:30 րոպե Caesar Banquet Hall-ի մեջ, որը գտնվում է Foothill Boulevard-ում, և դուք կարող եք Թոմսերի համար զանգարել էկրանի վրա գտնվող հեռախոսի համարին։ Շատ լավ։ Հիմա ես ուզում եմ հարցնել, ով է ներկա լինելու այդտեղ, որպես որ մենք մեր զարմանքի պատճառը պիտի լինի, խնդրեմ։ Անակնկալ ձևով ասացա, ուրեմն շատ ուրախությամբ կարող եմ հայտնել, որ Ռաֆիի ծորներից հիմա քանի հոգի պետք է, իմանում եք 6 հոգին կան ներկա, բայց կարելի ավելի շատերը լինեն, մասնակցելու են, որը շատ ուրախացանք իմանալով, որ մենք Ռաֆիին պաշտում ենք և հանկարծակի ծորներին գտանք, որտև իրենք էր այստեղ ծրագիր ունեցել են 89 թվականին, շատ հաջող ծրագիր, ինչևից է, այս ծրագիրը կես ժամվա ծրագիր պիտի լինի հատուկ Ռաֆիի համար, շատ լավ ձևով կազմակերպված է, և այսինքն իրենք կներկայացնեն, իրենք կներկայացնեն Ռաֆիին նկարներով, պաստառներով, ամեն ինչով, օրինակ համար Փայաջուկ, որ Ռաֆին ծնվել է Փայաջուկում, այս Սալմաստի քարտեզի, Սալմաստի քարտեզ, եթե կարելի է ցույց տալ, ես, այո, էկրանի աջ կողմը գտնվում է Ուրմիո լիճը, և ձախ կողմը մինչև
Թուրքիայի սահմանն է արդեն։ Այսինքն ընդարձակում է Սալմաս այդ բավական, այո, բավականի մեծ տեղ է, որի մեջ որ գյուղեր են, շատ գյուղեր կան, հիմա մի քանիսը ասեմ, Մահլամը, Հավտվանը եւ Փայաջուկը, Սավրան, շատ-շատ ուրիշները, չեմ ուզում ժամը խլելու համար, ինչևից է, այս կարող ենք մենք շատացնել եւ տալ ժողովրդին այս քարտեզը այդ դիշեր։ Եվ ուրախալին այդ է, որ մարդիկ, երբ որ եկան, ծանոթացան Ռաֆու ծորների հետ, ճիշտ այրունը մարդու քաշում է, ինչպես ինձ այդպես եղավ, զարմացամ, ծորներից մեկը անգամ Արարատ սարն է բարձրացրել, այո, այլ անուն չտանք, չէ, չենք ուզում խնդրել, և իսկապես հայ ժողովուրդ, համեցեք, վայելեք, և արդյունքը այդ կլինի, որ մենք կարող ենք ձեր ձերքի տված UCLA-ի հետը սալմաստոլոժի դասավանդվի մեր հայ երիտասարդներին կամ օտարազգի երիտասարդներին, որ հետաքրքրված են, ինչպես ասեցի, UCLA եւ Միլան ու Քեմբրիջ համալսարանները հետաքրքրված են այս գծում։ Ես ուզում եմ նաեւ հարցնել, կարծում եմ պարգևա տրվում է, չէ՞, պարոն Բարխուդարյան, որ գումար եք տալիս, ով որ գնա ուսումնասիրի Սալմաստի մասին, չէ՞։ Եվ մի հատ ներկայացում պետք է տա նարեկացի ամբիոնում, որ պրոֆեսոր Քավին իր ղեկավարն է, և եթե հաջող են են, $500 նվեր են ստանալու, և հրավիրում ենք ամենին, որ իրանց երեխերքին, թոռներին, ծանոթներին ուղարկեն։ Մանավանդ Սալմաստեցին։ Մանավանդ Սալմաստեցին։ Որը մի անց, բայց Սալմաստեցին իրենց պապական ուղը։ Չէ, որ գրեն մեպան Սալմաստի մասին, կարող է ուրիշ ասկել, ես չինացի հանդիպամ նարեկացի դասարում։ Հիմա վերջում ես ուզում եմ հարցնել, որտեղ եկել ենք ծրագրի ավարտին, անակնկալներ եք նախատեսել, այդպես չի։ Այո, այո, սիրով ասեմ, որ սիրելի այնակիցներ, այս գումարը, որ $500 որ պետք է հատկացվի համալսարանին, դա ոչ միայն հայ ուսանողների համար է, մեր նպատակն է, որ օտարազգի ուսանողներ կարողանան Սալմաստի մասին գիտություն ունենան, դասավանդվեն, և այս գրքի մեր պատրաստման նպատակը դա է։ Իսկ ինչ վերաբերում է երեկոյին, երեկոյի ժամանակ, ուրեմն, փոքրիկ գումարով լինելու են վիճակահանության տոմսեր, ընդամենը $2, բայց այդ $2-ով դուք կարող եք ունենալ Ռաֆու քանդակով մատանին, ափսոս ես մոռացա վերել միս անգամ, այո, մատանին, որը արժի $150 մոտավորապես, պատկերացրեք ինչ մեծ պատիվ կունենա նա Օորշահի, Ռաֆիի գրքերը, որ ամենակարևորն են, որ վիճակայության մեջ լինեն, մի խոսքով, բացի այն, որ դուք կվայելեք մեր լավ արվեստագետներին այդ երեկո, դուք կունենաք նաև մեծ բավականություն, բացի հոգևոր բավարարվածությունից, կունենաք մեծ բավականություն, բավարարված կգնաք տներ, ասեմ ձեզ, պարոն Վրեժ, ձեր գովազներից հերաձայնել են մեզ Կանադայից Սալմաստիներ, զանգահարել են Նյու Յորքից, Բոստոնից, և ցանկություն են հայտնել մասնակցելու այդ երեկոյին։ Պատկերացրեք Սալմաստիների պատիվը, այդ թասիբը, որ ասում են, ինչքան բարձր է։ Սիրելի այնակիցներ, ես ոչ միայն կոչ եմ անում մեր Սալմաստիներին, այլ կոչ եմ անում մեր մյուս ազգերին, մյուս այրենակիցներին, որ գան և իմանան, որ Սալմաստը մեծ դեր է կատարել ցեղասպանության ժամանակ այդ հայերի և ազգապահպանման գործում, այո, դուք մանրամասը կծանրագիր չեք իմանա, որ միայն խաչագող ասելով, խաչագող եմ, ոչ, Սալմաստին պատվով ժողովուրդը, և կգաք դուք կզգաք, որ մենք ամառները կերտայինք Սալմաստ, մինչև 1957 թվին, որ մենք գնում էինք, ամեն գյուղերը միայն հայերենին խոսում, Հայաստան է եղել իսկապես, իսկ հիմա տատրկվում է Սալմաստը, և արդեն էլ ոչ մի հայ չի մնացել, մեր երկու հոգի են մնացել մեկում, և ես բաներ, եկեղեցիներ կան Սալմաստում 1200 թվականից, և պետք է պահպանել դրանք, շատ-շատ շնորհակալություն։ Շնորհակալություն եկաք մասնակցեցիք այս հայացքի զրույցին, ուրեմն
Որեմ ինչպես տեսնում եք, կազմակերպված է պարահանդես, այսինք ուրախ երեկո, հոկտեմբերի 30-ին, երեկոյան ժամը 4:30 րոպե Սիզր բենքվետ հալի մեջ գտնվող Ֆութիլ փողոցի վրա գտնված է, որ ճաշը, full dinner, այսպես կոչված խմիչքը ներառված $75, իսկ ձեր գումարը պիտի ծառայեցնեն ուսումնասիրություն, ինչ որ UCL-ում պիտի տեղի ունենա Սալմաս գավառի մասին պահպանության եւ պահպանելու Սալմաստի պահպանության կամ աշխատանքների մասին։ Ես շնորհակալ եմ, որ եկաք մասնակցեցիք այս հարցազրույցին եւ դուք բոլորը հրավիրված եք զանգարեք այդ հեռախոսը, ինչ որ տրված է 940-0058-818 հեռակոդով։ Այսպես, բարեկամներ, ծրագիր եկավ իր ավարտին, միշտ նոր հանդիպում ցտեսք։